Բարեւ ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Արշակունի ռազմամարզական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արտավազդ Վարդանյանի։ Բարեւ ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավեր ընդունելու համար։ Մեզ մոտ եք եկել Վայոց ծորից և այս Արշակունի ռազմամարզական հասարակական կազմակերպության ձեր կենտրոնը գտնվում է Վայքում, եթե չեմ սխալվում։ Այո, Վայքի տարածաշրջանում։ Դե հիմա խոսենք, ինչու ընտրեցիք Վայքը, ինչու որոշեցիք ստեղծել այս Արշակունի ռազմամարզական հասարակական կազմակերպությունը, նպատակը ո՞րն էր, ինչով եք հիմա զբաղվում, ինչով եք տարբերվում մյուս ռազմամարզական կենտրոններից։ Մի խոսքով, այսօր թող այս հաղորդումը լինի տեղեկատվական հաղորդում, որից հետո մենք կարծում ենք կշարունակենք մեր հանդիպումները, արդեն կխոսենք ծրագիր առ ծրագիր, թե ինչ եք անում, ինչ դժվարություններ ունեք, ինչ հաջողություններ։ Շնորհակալություն շատ։ Սկսենք առաջին կետից, ես ծնունդով Վայքից եմ, 20 թվի պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից հետո պահեստազորի սպաներով որոշեցինք, որ պետք է ստեղծվի մի կառույց, որը պետք է զբաղվի նախնական զինվորական պատրաստությամբ և կամավորական խմբերի պատրաստությամբ, այսինքն մոբ ռեսուրսի պատրաստությամբ։ Վայր ընտրեցինք համապատասխան և սկսեցինք գործունեությունը։ Հիմնականը 21 թվականից ենք սկսել, ուսումնական կենտրոնի շինարարությունը նույնպես սկսվել է 21 թվականից, և մինչ օրս դեռ ավարտված չեն, շինարարությունները գնում են, ենթակառուցվածքները զարգանում են։ Մենք ունենք գործունեության մի քանի ճյուղ, և այդ մի քանի ճյուղերից մեկը կոնկրետ նախնական զինվորական պատրաստությունը ավելի շատ ուղղվածություն տանել դեպի մասնագիտական կապավորների պատրաստություն, հետախույզների, ATS օպերատորների և այլն։ Եվ 3 ամիս տևողությամբ կատարում ենք ռազմամարզական ճամբարներ նախազորակոչային տարիքի ավագ դպրոցի աշակերտների համար։ Հիմա ձեր կենտրոնի մասին ինչպես եք իրազեկում, ինչ Վայքում գիտեն ձեր մասին և ինչպես են դիմում ձեզ, ինչպես եք հավաքագրում նրանց, ովքեր որ ուզում են ձեր կենտրոնում ուսանեն, հաշվի եք առնում ինչ-որտեղ առողջական խնդիրները, ֆիզիկական պատրաստվածությունը, թե բոլորը նրանք, ովքեր որ ցանկություն են, կարող են դիմել ձեզ։ Տեսեք, ով ցանկություն ունի, կարող է դիմել։ Նախ առաջինը չկա տես մի բան, որ մի խավ չի համապատասխանում, այս չկա նման բան, բոլորը կարող են դիմել։ Արդեն ըստ առողջական վիճակի մենք դասակարգում ենք, թե տվյալ մասնակիցը պատրաստ է դառնալ հետախույզ, թե կապավոր։ Առաջին փուլը, նախնականը 3 ամիս տևողությունը բոլորն անցնում են, որից հետո արդեն իրենք ընտրում են մասնագիտություններ, իսկ մասնագիտությունների հարցում պարտադիր հաշվի ենք առնում առողջական վիճակը։ Իսկ որ մասնագիտությունների մասն է խոսքը, եթե հնարավոր է մի փոքր բացակ բացակ հետախույզ, ATS օպերատոր, սանհանգիչ, ինժիներ սակրավոր, կոնկրետ մասնագետներ, որոնք որ բանակում շատ մեծ դեր ու նշանակություն ունեն։ Երկրորդ փուլը, թե ոնց կարող են դիմել մեզ, 3 տարի մեր գործունեությունը, սա 4-րդ տարին է, ամբողջ ժամանակահատվածում ցանկացած կազմակերպություն, անհատ, ռազմամարզական կազմակերպություն կլինի, հասարակական այլ կազմակերպություններ կլինեն, ով հայտը տալիս, ներկայացնում, նա կարող է մեր մոտ ճամբարային հավաքներ անցկացնել և մասնակցել մեր դասընթացներին։
որովհետև կոնկրետ մեր ուսումնական կենտրոնի տարածքը հարմարացված է ճամբարայիններին, այսինքն կեցության պայմաններն են ստեղծված եւ այլ նյութատեխնիկական բազան եւ ինչ որ անհրաժեշտ է պատշաճ մակարդակով 5-րդ սերնդի պատերազմի կամ այլ պատրաստության համար։ Իսկ ծրագիրը ուսումնական ինչպես եք որոշում, ով է որոշում, ում հետ եք խորհրդակցում, համագործակցում եք պաշտպանության նախարարության հետ, ինչպես է լինում։ Որքանով հասկանում եմ պատերազմի մասնակից տղաներով եք որոշել այս ամենը իրականացնել, այսինքն ունեք կռվելու, մարտնչելու այդ մարտում ձեզ ունեք այդ գիտելիքները, որ կարող եք մարտ վարել։ Բայց ինչպես է որոշվում թեկուզ եւ տարիքային, ինչպես եք որոշում, ենթադրենք 13-ից 15 տարեկանների հետ ինչ ծրագիր պետք է իրականացվի 20-ից բարձրի հետ։ Այս ամենը ինչպես է կարողանում կազմակերպել։ Ուրեմն, որպեսզի ես ձեր հարցին հստակ պատասխանեմ, ես պետք է ներկայացնեմ մեր դասընթացները ինչ հաճախականությամբ լինում։ Ինչը որ գտնում եք, որ հայերենից հնարավոր է։ Ուրեմն, քանի որ մեր մոտ արտալսարանային է դասընթացները, այսինքն մասնակցում են մեր դասընթացներին շաբաթ եւ կիրակի օրերին։ Եվ այդ ժամանակահատվածում մենք փորձում ենք տալ առաջին անհրաժեշտության թեմաները։ Առաջին անհրաժեշտության զինվորի գործողությունները մարտի դաշտում կլինի առաջին բժշկական օգնություն, մարտավարություն, կապի միջոցներից օգտվել, քրակային պատրաստություն եւ այլն։ Իսկ մեծերի մասով, այսինքն կամավորական ստորաբաժանումների կամ կոնկրետ ցանկացած մեկի, ով ցանկանում է պատրաստություն ստանալ իր համար, որ մոբիլիզացիոն ռեսուրս հավաքելու ժամանակ ինքը լինի որպես անհատ պատրաստված եւ գնա զբաղացնի իր տեղը իր նախանշված վայրում, արդեն այլ պատրաստությունը, որովհետեւ իրանք բանակում ծառայել են ու կոնկրետ մասնագիտության գիտելիքները արդեն ունեն։ Հա, նախնական գիտելիքներն ունեն։ Ոուսենք մեկը բանակում ծառայելա սակրավոր, այն մյուսը կապավոր, այն մյուսը գնդացրորդ, այն մյուսը հրատանավոր, չէ՞։ Նրան համապատասխան գիտելիքները մասնագիտական պատրաստության առումով էլ ավելի են զարգացնում եւ կատարելագործում, որպեսզի ինքը զբաղացնի իր տեղը շարքում։ Այդքանը կարող եմ պատասխանել այդ մասով, իսկ ծրագիրը կազմվելա իհարկե մեր բանակի մարտական պատրաստության ծրագրին համապատասխան, որովհետև մեր պատրաստված զինծառայողը կամ նորակոչիկը, զորակոչիկը ինքը համարելու է հայոց բանակի շարքերը, իհարկե պետք է համապատասխանի այդ մարտավարությանը կամ այդ պահանջներին, սենց ասեմ, էլի դե մնացածը ինչ որ կարելի է նոր փորձներ մուծել, չէ՞, էլ ավելի զարգացնել, դա մենք անում ենք, որովհետև մենք ինչով ենք տարբերվում ստանդարտ վիճակից, էլի հասարակական կազմակերպությունները, որովհետև մեր մոտ մտքի լաբորատորիա է, այսինքն մենք ենք վերլուծում ինչ որ մի փորձ, չէ՞, այդ փորձը ներմուծում արդեն մեր ուսումնական ծրագրի մեջ եւ ստանում ենք արդյունք։ Տեսեք, ԱԹՍ ոլորտը վերջին տարիներին է սկսել զարգանալը եւ դրան համապատասխան ամենա կիրառելին եւ թարմը, որ կարող ենք տեսնել, չէ՞, 5-րդ սերնդի պատերազմը, դա Ուկրաինայի եւ Ռուսաստանի պատերազմն է։ Եվ այնտեղ ԱԹՍ ոլորտով զբաղվող զինծառայողները ինչ հրաշքներ են գործում, դա ոչ մեկի համար հանելուկ չի, էլի, դա փակ չի։ Տելեգրամյան ալիքներով էլ կարող տեսնել, թե ոնց են ԱԹՍ-ները կիրառում, ինչ արդյունք են ստանում, չէ՞։ Իհարկե պետք է միշտ գնալ նորացման, միշտ գնալ զարգացման, տեխնոլոգիան շատ է զարգանում, իսկ մենք պետք է պարտադիր գնանք սինխրոն այդ ամեն ինչի հետ, բայց չմոռանալով, որ ում որ մենք պատրաստում ենք, նա զբաղացնելու է հայոց բանակում իր տեղը։ Դրա համար շատ եմ կարևորում մեր համագործակցությունը հայոց բանակի հետ, պաշտպանության նախարարության հետ, եւ կարող եմ նշել մի մաս, որը որ հնարավոր է նշել, պաշտպանության նախարարի միջոցառումը, ես ապագա զինվոր եմ, ռազմամարզական ճամբարները 3 հոսքով, 7-րդ տեղողությամբ, 4 մարզ ներգրավվածությամբ, Սյունի, Գեղարքունիք, Վայոցոր եւ Արարատ անցյալ տարի անցկացվել է մեր ուսումնական կենտրոնում եւ բարձր մակարդակով անցկացրել ենք, զինուժը լուսաբանել է։ Դա արդեն մեծ հաջողություն է։ Իհարկե, այսինքն մեր 3 տարվա գործունեության քնությունը
copii tăsăt. Egal da, gortesec, egal a mit, mit că dar celă gorts, u hîma mai încăpat sus mai gortsov. Evnaev patras tu mai cartușan, ev gîtușan, na xarușan hai, că gemasă na xarușan hai. Ama gortzac tușuna, el aveli xoras neing. Vorovete v mermot masnac tu mai concret abac, dăproți sânere. Եվ ռազմամարզական ճամբարների մասով, ՆԶՊ առարկային կից, կարող ենք նաև անցկացնել ռազմամարզական ճամբարներ. Ուզեն պիլոտային կանենք, ուզեն փորձնական կանենք, դա պետք է լինի պարտադիր, այսինքն ցանկացած մի տեղ կա, չէ՞, գործնական և տեսական մաս. Հիմա տեսական մասը պատանիները անցնում են իրենց դպրոցներում. Իս գործնական մասը մնում է բաց։ Արդեն հնարավորություն է տրվում ձեզ մոտ անելու։ Այո, հնարավորություն է տրվում մեր մոտ անելու կամ մերպես կազմակերպությունների միջոցով, որովհետև ԿԳՄՍ-ն որոշում ընդունեց, չէ՞, որ կարող են այդ ճամբարները անպայման պատահել։ Ես վերջնական այդ որոշման մասին տեղյակ չեմ, մենք նամակով դիմել ենք նախարարին, դեռ սպասում ենք պատասխանին, ըստ նամակի պատասխանի արդեն կհասկանանք մեր համագործակցությունը ինչքան է խորացնում։ Ես օրինակ պատրաստ եմ մեր փորձով կիսվել, որովհետև մենք 3 տարի ամեն տարի անցկացրել ենք նման ճամբարներ։ Փորձ ունեք արդեն։ Այո, թե մենք մեր միջոցով ենք անցկացրել, թե պաշտպանության նախարարի միջոցառումն ենք անցկացրել, թե այլ հասարակական կազմակերպություններ են մեր մոտ ճամբարներ անցկացրել, թե ԶԱՐԿ-ը, թե ԱՏԱՆ-ը մեր մոտ անցկացրել են երիտասարդների ռազմամարզական ճամբարներ։ Այսինքն այդ փորձը կա։ Մնում է հասկանանք ԿԳՄՍ-ի նախարարությունը ինչ մոտեցում ունի եւ ոնց է պատկերացնում այդ դաշտը, իսկ մենք պատրաստ ենք համագործակցել կիսվել փորձով, որպես կառուցողական դիրքորոշում ունենք մենք։ Իսկ մյուս ռազմամարզականներին, որ հրավիրում եք այդտեղ ճամբարներում, ինչ որ լինում են մրցույթներ, ստուգում եք, տեսնեք ով ինչ որքանով է պատրաստված, ինչպես է տեղ ունենում այդտեղ հավաքը։ Տեսեք, մենք կոնկրետ մի քանի կազմակերպություն չենք հավաքում միտը։ Մեր մոտ հայտ են տալիս ու կոնկրետ իրենք իրենց խմբերով գալիս են մեր մոտ մարզվելու։ Զուտ մարզվելու։ Իսկ այնպես չի լինում, ինչ որ կազմակերպեք մրցույթային կամ տեսնեկով ինչ։ Այն մրցույթային մասով Դավիթ Բեկյան խաղեր կան, ամենամյա կազմակերպում են, շատ լավ արդյունք է տալիս, թե կոնկրետ ռազմամարզականներն իրար հետ շփվելու, թե երիտասարդները իրար հետ շփվելու մասով, չէ՞։ Շատ հետաքրքիր եւ բովանդակալից միջոցառումը տեղի ունենում, այնտեղ արդեն մրցում են։ Իսկ ինչ է տալիս դա երիտասարդներին կամ մասնակիցներին, ինչ է տալիս, ոգևորվում են կամ… Տեսեք, նախ առաջինը որպես միլի տարածում ասեմ ձեզ, որպես ռազմամարզականի գաղափար, սպորտի գաղափար, չէ, կոլեկտիվ սպորտի, այո, մարզերի եւ քաղաքների Երևանի պատանիների իրար հետ շփում է տալիս, չէ՞։ Այդ խաղային կարգավիճակից է կարծես թե դուրս են գալիս բոլորը մեկտեղ։ Բոլորը հավաքվում են մեկտեղ։ Տեսեք, բանակն էլ է նույն վայրը։ Մարդկա պատանի կա, որ ապրել է ինչ որ մի հեռավոր բնակավայրում, չէ՞։ Շատ բաներից ինքը զրկված է եղել ավտոմատ կերպով։ Բայց կա օրինակ, որը որ ապրել է Երևանի կենտրոնում, նա էլ մի այլ բաներից է զրկված, թե բնությունից, թե այլ միջավայրից, չէ, նա էլ լրիվ ուրիշ բան է զարգացել։ Հիմա այդ երկու տարբեր միջավայրում ապրող մարդիկ բանակում իրար հանդիպում են, գնում են նույն նման ննջասենյակներում, չէ, ուտում են նույն սնունդը, հագնում են նույն հանդերձանքը, չէ, կատարում են նույն հրամանը։ Այնտեղ արդեն հարց չկա, էլի, թե օրինակ քո ծնողը ինչքան դրամ ունի, այն մյուսի ծնողը ինչքան դրամ ունի, կամ քո ծնողը ինչ մեքենա է վարում, այն մյուսին ինչ է վարում, դառնում են հավասար։ Այսինքն, ինչը վերաբերում է հայրենիքի պաշտպանությանը, սա պետք է դառնան հավասար։ Ու այդ հավասարը կոչվում է զինակից ընկեր։ Տեսեք, դուք ասում եք, բանակում նրանք գալիս են, կապեն մեկ տեղում են քնում, նույնսուն ունեն ուտում։ Մենք գիտենք, որ այդ միջանձնային հարաբերությունները այնտեղ բավականին դժվար են հաղթահարվում երբեմն։ Այդ ձեր կենտրոնում դուք ինչ եք սովորեցնում ձեր սաներին, նրանք ովքեր պետք է գնան ծառայության, եւ արդյոք այդ կրթությունը թույլ է տալիս, որ նրանք այնտեղ շատ հեշտ համակերպվեն, հանդուրժեն, երբեմն հանդուրժություն են ապրում։ Այսինքն ճամբարում, չէ, որ գալիս են ուսումնական պրոցեսի ժամանակ, իրանք արդեն այդ միջավայրում են ապրում։
Շարքը համար 1 սինխրոնանալու միջոցն է։ Այսինքն բոլորը մի տեղ կանգնեցին շարք, արդեն հասկացան քայլով մարշ, բոլորը միաժամանակ պետք է ոտները բարձրացնեն։ Ենյուսի շարժումը կախված է ենյուսի շարժումից, թե իրանք նորից կրկնելու են այդ շարժումը, թե չէ։ Իրանք արդեն դառնում են մեխանիզմ։ Իսկ եթե հրամանատարի մոտ հաջողվում է մեխանիզմ սարքել էլ ավելի շուտ, որովհետև ուրիշ տարբերակ չկա, պետք է սարքի մեխանիզմ։ Լինում է մի քիչ ավելի շուտ, լինում է մի քիչ ավելի ուշ։ Դա էլ կախված է այն միջավայրից, որտեղ որ այդ պատանին մեծացել է։ Տեսեք, ցավալի տենդենսներ կան, բայց մարդիկ կան, որ ամեն ինչ անում են, որ նրանց երեխեքը Արցախում չծառայեն։ Ծախնում ամեր ստեղից շատ։ Բանակի քեֆերի ժամանակ շատ արագ ասում են՝ դու խնդիր չունես, գնա, հեսա 5 րոպե հետո քո հետևից կզանգենք, ամեն ինչ կնգնի տեղը, բան, այտենց պետք չի էլի խուսափել իրականությունից։ Իսկ եթե պատանի տարիքից սերմանեն երիտասարդի մեջ, որ դու հայրենիքի պաշտպանես, դու կամավոր ես գնում ծառայության, ինչքան էլ որ ծառայությունը պարտադիր է, բայց կամավոր ես գնում ծառայության, ու այդ կամավորության սկզբունքը իրանք որ հարգեն, այնտեղ գնում արդեն երկրորդ կետը։ Իսկ երկրորդ կետը, եթե նույն հագուստն ես հագնում, նույն քո բախտակցի հետ մի շարքում կանգնում ես, քո զինակից ընկերն է, այս ամբողջ հարաբերությունը կոչվում է մարտական եղբայրություն։ Եվ մարտական եղբայրությունը պետք է հարգվի։ Տեսեք, մենք հնուց ունեցել ենք, չէ՞, Ֆիդայու օրենք։ Եղել է ներքին կապ, չէ՞, գրված և չգրված օրենքներով։ Եթե մենք դնում ենք այդ ազգայնական ճիշտ մտածելակերպը պատանիների մեջ, մեկը մյուսին հարգանքով, սիրով, լրացնելով, օգնելով, աջակցելով գնան, արդեն ունենում ենք մենք լուրջ արդյունք, պատրաստում ենք կայացած երիտասարդ և տալիս ենք բանակին, իսկ բանակում դա սերմեր են, որ ինքն էլ էս ամեն ինչ ինչը որ տեսել է, անդրադարձնում այն մնացածի վրա, հո բոլորը ռազմամարզականով չեն անցնում։ Օրինակ ես դպրոցներում ինչպես է կատարվում այդ ՆԶՊ-ի դասընթացները, արդյոք բավարարում են ներկայիս պահանջներին, թե դրանք պարզապես ժամեր են, որ գլորում են։ Ես չեմ կարա ձեր հարցին հստակ պատասխանեմ, որովհետև ես չեմ մասնակցում այդ դասընթացներին։ Մեր մոտ գալիս են այն մարդիկ, ովքեր որ կոպիտ ասած ընտրված են, կամավորության սկզբունքում, չի բավարարում, այն ինչ որ տալիս է թեկուզ դպրոցում։ Իհարկե չի բավարարում, որ գալիս են մեր մոտ, բայց բավարարել չբավարարելու խնդիրը չի։ Այնտեղ կա մի բան, քանի որ մեր մոտ դպրոցը չի բերում, իրեն կամավոր են գալիս, կամավոր են ընտրում այդ ճանապարհը, չէ՞, միայն սպորտային մասը չի էլի, կամ միայն ռազմական մասը չի, որ մենք սովորացնում ենք։ Մեր մոտ ունենք էքսկուրսիաներ, հայրենաճանաչություն, պատմություն, այո, արշավներ, գաղափարախարոշչական դասեր, հայ առաքելական եկեղեցու վերաբերյալ դասընթացներ կա, հոգևոր դասընթացներ կա, այսինքն մենք առաջին հերթին հոգեկեցվածք ենք ձևավորում մարդու մոտ, որպես արժեքային համակարգ ենք ձևավորում, ազգ, պետություն, հայրենիք, կրոն, ընտանիք, այս ամբողջը մի համակարգ է, եթե այդ ամբողջ արժեքային համակարգը ներդրվի այդ սերնդի մեջ, այդ սերնդին ոչ մի բան չի կարա ապա կողմնորոշեսնի, իսկ այն մասով, որ դուք նշում եք, չէ, որ ՆԶՊ առարկան համապատասխանա, թե չէ, ՆԶՊ առարկան միգուցե համապատասխանա, միգուցե համապատասխան չի, բայց դա վերջնարդյունք, երևում է բանակում, այսինքն եթե զինծառայողը մտնում է բանակ, այնտեղ կա ժամանակահատված, էլի, 6-ամսյա ժամանակահատված, որ ինքը անցնում է բոլոր դասընթացները, այդ 6-ամսյա արդյունքում արդեն երևում է, օրինակ շարայնի դասեր կան, այդ շարայնի դասերը սերտվել է, թե ոչ։ Եթե նախնական զինվորական պատրաստության դասընթացների ժամանակ սերտված լիներ, էլ ընդեղ հավելյալ ժամեր չէին ծախսի։ Բայց ես անձամբ զորքերում ծառայել եմ, գիտեմ,
vor ասեմ ձեզ, ես չեմ տեսել մի հոգու, որ մի անգամից եկել է բանակ ու ինքը շարային պատրաստությունը իմացել է, կամ մնացած բանը, մաքսիմում զենքը քանդել հավաքել է։ Այսինքն դպրոցից հետո դուք երկրորդ օղակն եք, հետո նոր գալիս է բանակը։ Կարող եմ ասել դպրոց եւ մենք իրար միջանկյալ այդ օղակն եք։ Ոչ թե միջանկյալ, այլ իրար լրացնում։ Մենք պետք է հասկանանք, որ մենք իրար լրացնում։ Եթե 5% տալիս է դպրոցը, 15-ը դուք եք տալիս եւ այդպես։ Բերեք տոկոսայինով չասենք, կարող է 20%-ը տալիս է դպրոցը, 5%-ը տալիս ենք մենք։ Բայց անհրաժեշտությունը կա, մենք անհրաժեշտությունը իհարկե կա, որովհետեւ համապատասխան դասընթացների քանակությունը գրված, չէ՞, ինչքան պետք է լինի։ Ու ինչ պայմաններ իրանք ունեն, չէ՞, հիմա մենք գիտենք, որ ՆԶՊ դասարաններ են ձևավորված դպրոցներում, կան ուսումնական զենքեր, չէ՞, կրակային պատրաստության դասեր կան, տիրի հրացաններով են կրակում։ Բայց ձեզ մոտ արդեն լրի փոխվում է։ Մեր մոտ ավելի կոնկրետացված վիճակը, այսինքն մեր լսարանը հարմարացրած է ամեն ինչով, օրինակ մեր մոտ կարան ընտրեն, օրինակ ԱԹՍ-ի մասը, դպրոցում չեն կարա ընտրեն։ Դպրոցներ կան, որ արմատ լաբորատորիաներ կան արմատ տողոթում։ Այդ մասով իրանք հնարավորություն ունեն գնալ նաև արմատ։ Միայն ռազմամարզականները չեն, էլի, որովհետև այդ ոլորտը մի քիչ լայն է։ Սպորտային թեկուզ տարբեր խմբակները, թե բոքսի, թե այլ, չէ, դա ևս լրացնում է։ Որովհետև դա էլ է նույն հոգեկեցվածքը ձևավորում, չէ, դիսցիպլինան մեջները մտցնում։ Մեր գործունեությունը հիմնականը ուղղված է, որպեսի սպորտը եւ ռազմական գիտելիքները եւ հայու հավաքական կերպարը լինի սենց մի հատ սինխրոն դաշտում։ Միայն մեզնով չի սկսում, էլի մեզնով վերջանում։ Դրա համար եմ ես ասում, պետք չի նշել տոկոսային, թե մենք ինչքան ենք տալի, իրանք ինչքան են տալի, որ մենք նայենք Հայաստանի Հանրապետությունում ինչքան հավաք դպրոցի աշակերտներ կան, ու ինչքանն են ներգրաված ռազմամարզականների ուսումնական պլանով, կարող ենք ասել 0.5%-ն են ներգրաված։ Որտե՞ղ մենք, բայց մենք շատ չենք։ Հիմա մենք ունենք այս հնարավորությունը, այնուհետև չունի այդ հնարավորությունը։ Իսկ ամենակարևոր մասը, որպեսզի մենք հասկանանք մեր գործունեությունը պետք է թե չէ, ընդ որ հասկանանք հասարակական կազմակերպությունը ինչ է։ Հասարակական կազմակերպությունը դա ժողովրդի պահանջն է։ Տեսեք 20 թվի պատերազմից հետո բոլորը ասում են, մեզ ԱԹՍ-ներ են պետք, մեզ էդ է պետք, պատրաստություն է պետք, չէ՞։ Մենք էս ամեն ինչը գործի ենք վերածել։ Իսկ մենք ասելով, հասարակական կազմակերպությունը չի ֆինանսավորվում պետության կողմից։ Հասարակական կազմակերպությունը հասարակության ժողովրդի ծոցից եղած պահանջն է, կազմակերպությունն է։ Մենք շատ փոքր խմբով սկսել ենք, հիմա մեր աջակիցները օր-օրի ավելանում են, այսինքն նայում են մեր կատարած աշխատանքը, ուզում են, որ դա շարունակվի, ուզում են, որ դա ավելանա, զարգանա, չէ, եւ ամեն մեկը իր լումանը ներդնում է ամեն ինչի մեջ։ Այդ դրանցից է հենց արշակունի ձեր լաբորատորիան։ Այո, լաբորատորիան այս տարի ենք բացումն արել, հունվարին ենք բացումն արել։ Մենք հասկացանք, որ տարածաշրջանում նման օրինակ կենտրոն չկա, եւ որոշեցինք հիմնել լաբորատորիան, կոնկրետ ինքը ռոբոտաշինության եւ ծրագրավորման ուղղություն ունի, թե պատանիների նոր մասնագետների պատրաստության, թե այլ դրոնների հավաքման մասով, չէ՞։ Այս ամեն ինչը նույնպես աջակիցների արդյունքում է ձևավորվել։ Մինչև լաբորատորիան դարձել է լաբորատորիա, ամենակիչը ամեն ինչի խնդիր է եղել, տեսեք, շինարարությունից սկսած, մինչև մասնագիտական թիմ պատրաստելը, լաբորատորիան նախագծելը, այդ էլեկտրոտեխնիկան համապատասխան ընտրելը, մեծ թիմը աշխատել։ Ես չեմ կարող հանրայնացնել կոնկրետ ովքեր են զբաղվել այդ ամբողջով, բայց մեծ թիմը աշխատել։ Ու այդ թիմը կոնկրետ մեզ պետք է օր առաջ մեր աջակիցները ավելանան, իսկ մեր հաղորդման այսօրվա նաև նպատակներից մեկը հենց դա է, որպեսզի մեր գործունեությունը կարողանանք էլ ավելի հասանելի դարձնել, լուսաբանել, որպեսզի աջակիցների նոր աջակիցներ ներգրավել, որովհետև առանց աջակիցների
հասարակական կազմակերպությունը իրականում չի կարող ձևավորվել եւ չի կարող շահունակել իր գործունեությունը։ Հիմա այդ լաբորատորիայում դուք ինչ եք անում կոնկրետ, նոր գյուտեր, նոր բաներ եք ստեղծում, թե եղածի վրա փորձում եք ինչ-որ սովորեցնել։ Նախ առաջինը լաբորատորիան, բերեք երկու կետն ասեմ, էլի երկու կետ ցավալի որը կարելի չեմ կարող ասել։ Հիմա մեկը կոնկրետ տարածաշրջանի պատանիների մասով, չէ, պատանիներին սովորացնել կոնկրետ ինչա դրոնը, ոնց է հավաքվում, ոնց է կիրառվում, ընդհանրապես ոնց է փչանում, ոնց է նորից աշխատում, ոնց է նորից աշխատացնում, կյանքի կոչում, չէ, հետ բերում էլ իր աշխատանքային ռեժիմը։ Այդ դրոնները մենք ենք հավաքում էլի։ Մենք թե դրսից ենք։ Մենք ենք հավաքում, դրսից դպա այս տամասերը գալիս են, մենք մոտ հավաքում ենք, հա։ Մեր մոտ հավաքում ենք, մեր մոտ ծրագրավորում ենք, մեր մոտ էլ արդեն վերջնական փորձնական փուլը անցնում է եւ սկսում են։ Եվ դրանք զուտ ուսուցման համար են օգտագործվում, ուսուցողական դրոնները։ Այո։ Թե կան բաներ, որ հիմա չեք ուզում ասել։ Ուսուցողական դրոններ են։ Իսկ նկատել եք պատանիները ավելի շատ այդ ոլորտում են ներգրավում, թե ենթադրենք ինչ որ մեկին կրակելն է ավելի հետաքրքիր, ինչպես է լինում, որտեղ մնա մոտիվացիա։ Ահա։ Մեր մոտ տարբեր մոտիվացիոն դաշտերով են գալիս, էլի մեկին դուր է գալի կրակել։ Այնուսին դուր է գալի այդ միջավայրը, ուղակի ուզում է ընկերություն անել մնացածի հետ, այնուսին դուր է գալի ծրագրավորումը, այնուսին դուր է գալի ռոբոտաշինությունը, այնուսին դուր է գալի կոնկրետ ATS-ը վարելը, չէ՞։ Մոտիվացիոն դաշտը շատ է։ Չեմ կարող ասել, մի բան ՎԿ-ականներ ստանում են հետո երեխաները, որ այդտեղ սովորել են, հետագա ծառայության համար։ Ուղղակի այդտեղ մի բաց ունենք, դա էլ փորձելու ենք լրացնել նախարարության հետ։ Մեր տրված ՎԿ-ականը վերցնում են ի գիտություն, ոչ թե ի կատարում։ Տեսեք, ԴՕՍԱՖ-ը նույն կերպ ՀԿ-ա։ ԴՕՍԱՖ-ին նախարարությունը պատվիրում է, ասում է իմ համար վարորդներ պատրաստի։ Վարորդը պատրաստում է, վարորդական ՎԿ-ականը տալիս է եւ այդ զինծառողին վերցնում տանում են որպես վարորդ, չէ՞, բանակ։ Բայց մեր տված ՎԿ-ականը վերցնում են ի գիտություն։ Կարող եմ ես հետախույս պատրաստեմ 2 տարի նրա վրա ներդրում անեմ, վայն կոմանդը որոշի, որ պետքա քաշի։ Քաշում է, օրինակ գնում է տանկիստ, մենք ունենք էլի այդպես օրինակ։ Հա, այսինքն սա խնդիր է արդեն։ Հա, քննությունները ամբողջությամբ 5-ի տրվել է կենտրոնական հավաքակայանում, որի արդյունքում ասել են քաշի, քաշելա տանկիստ։ 2 տարի ես նրան հոգեբանապես, թե մասնագիտությամբ, թե ֆիզիկապես պատրաստել եմ, չէ՞, հետախույս։ Բայց հիմա տանկիստ է ծառայում։ Ինչ պետք է անել, որ այդ բացը լռանա։ Ընդհանրը համագործակցությունը խորացնել ու հուսով եմ մոտ ժամանակներս այդ հարցը կլուծվի։ Դե հուսանք, որ դուք էլ մեր հարթակից կօգտվեք, եթե նպատակահարմար գտնեք, կարծում եմ պետք է որ գտնեք, որտեղ սա ինչ որտեղ դուք օգնում եք պետությանը եւ սերունդի դաստիարակության հարցում, կրթության հարցում, ինչի ոչ նաեւ երկրի անվտանգության հարցում, որտեղ եթե Աստված ոչ արածցել լինի նորից ինչ որ գործողություններ, այժմ դուք ունենաք արդեն պատրաստված հասարակություն, որտեղ որքանով հասկանում եմ 44-օրյա պատերազմը շատերի համար դաս եղավ եւ հասկացանք, որ ոչ միայն բանակը շատ հարցերում թերացումներ ունի, հասարակությունն էլ մեր պատրաստ չէր այս նմանատիպ ռազմական գործողությունների։ Ես ուզում եմ մի կարևոր բանից էլ խոսանք, մի կարևոր հարցից էլ խոսանք, համապարփակ անվտանգության վերաբերյալ։ Համապարփակ անվտանգությունը մեզ շատ հնարավորություն է տալու գործելու եւ ել ավելի խորացնելու հասարակական կազմակերպություն եւ պետություն հարաբերությունը եւ հասարակական կազմակերպությունները իրենց ուրույն տեղն են զբաղացնելու այդ համակարգի մեջ։ Հիմա դրա մասին համապատասխան մասնագետները կխոսան, փակագծերը արդեն կբացեն, ինչքանով որ հնարավոր է, բայց ես ուզում եմ մի որ մեր ազգամբնակչությունը թե հայրենիքում, թե հայրենիքից դուրս պատկերացնեն մի բան, ոչ թե մենք առաջացել ենք, որ ինչ-որ մի բան փոխենք, այլ մենք առաջացել ենք, որ ինչ-որ մի բան լրացնենք, ինչ-որ մի դաշտեր թե փորձի առումով, չէ, լաբորատորիա մեր մոտ, կարանք մենք 4-ը բան փորձենք, 5-րդ բանը հաջողվի ու դա առաջարկենք եւ դա դառնա պետական մեխանիզմ։ Ոնց որ հիմա մոտ վախտերես միգուցե ռազմամարզական ճամբարները կդառնան արդեն պարտադիր։
Բայց արդեն մենք գիտենք, որ հասարակական կազմակերպությունները պետք են։ Ազգը բնակչություն ուզում է, որ հասարակական կազմակերպությունները լինեն, օգտվում են դրանից։ Տեսեք, մինչև քաղաքացիական հրաձգարաններ ձևավորվելը, չկար, չէ՞ նմանման, չգիտեին այդ ինչ բանա։ Հիմա ձևավորվել է, կա, Վայքում էլ է գործում, Ազատազենի հրաձգարանն էլ է գործում, Մեծ Ընտիգրանն էլ է գործում, չէ՞։ Մարդիկ արդեն գիտեն, որ երբ ցանկանան, կարող են իրան սեփական զենքով կամ առանց զենք գնալ և կրակային պատրաստությամբ զբաղվել։ Մինչ այդ, որ այդ կազմակերպությունները չկային, այդ մարդիկ ինչ էին անում, ոչ մի բան, ես այսօր եթե զենք չունենայեմ, չեմ իմանալու, որտեղ կարող եմ գնալ։ Բայց եթե գիտենք, որ ընդեղ համապատասխան վայրը կա, վսյո գնում ենք, ուզում ենք ATS-ը օպերատոր պատրաստվել, չէ, նայում ենք, որտեղ հնարավոր է պատրաստվել, և համապատասխան ձևով գնում ենք, այսինքն մենք տվել ենք այն պայմանները, որը որ երբևիցե չի եղել, այդ դաշտը բաց է եղել, և հասարակական կազմակերպությունները այդ դաշտը փակել են, իսկ այդ ամբողջը պահպանելու և շարունակելու համար, նորից ու նորից անդրադառնանք մեկ գերխնդրի. Այդ ամեն ինչը պետք է հասարակական աջակցություն, որովհետև մենք բիզնես կենտրոն չենք, մեր դասընթացները որտեղ են մնում։ Պետական այն, որ ձեզ չխոչընդոտեն, դա արդեն աջակցություն է, բայց մենք չենք խոչընդոտը, երբևիցե, տեսեք, մեր գործունեության ստեղծման օրվանից, սկսման օրվանից մինչ օրս, ոչ ոք մեզ չի խոչընդոտը։ Հլա առավել եկել են խորհրդներով, աջակցել են, էսի սենց արեք, լավ կլինի, դինենց արեք, ոչ թե մեզ ուղղորդել են, այ մշտապես տեղյակ են եղել մեր գործունեությունից, որովհետև չես կարող Հայաստանի Հանրապետությունում մի գործունեություն սկսել և դրա մասին պատկան մարմինները չիմանան և վերահսկողության տակ չլինի։ Ես դա նորմալ եմ համարում, բա տենց էլ պտի լինի, բայց երկրում են գործունեությունը ծավալում, հո Աղբանստանում չեն ծավալում։ Իհարկե պետք է համագործակցություն լինի, իհարկե պետք է վերահսկողություն լինի, իսկ այդ ամբողջը ընդհանուր մեխանիզմով, թե պետությունը աջակցություն տրամադրի, թե չտրամադրի, անկեղծ ես չեմ սպասում այդ աջակցությանը, որովհետև քրկին անգամ, ասեմ, մենք միտված ենք ոչ թե բեռ լինելու, այն ինչ որ մի բեռ թեթևացնելու։ Ուկրաինայում նրանց կոչում են վալանտյոր։ Հոն կամավորը չի ասում, գիտեք ինչ, ինձ անպայման աշխատավարձ տվեք, որպեսզի ես դա կատարեմ։ Մեր ամբողջ գործունեությունը, ով մեր մոտ անցել է պատրաստություն կամ մասնակցել է մեր դասընթացներին, ամբողջությամբ անվճար է եղել ստեղծման օրվանից մինչ օրս։ Մեր մոտ պատմության ընթացքում ոչ ոք աշխատավարձ ստացած չկա, բոլոր ինստրուկտորները հասարակական կարգով են եկել դասընթացները վարել։ Հիմա նես չի, որ մենք չենք ուզի, որ մենք ինստրուկտորներ ունենանք, որ ամեն օր գալու է իր գործը անի։ Բայց որպեսի պատկերացնեք ինչ ծավալի մասին է խոսքը, միայն 2023 թվականին մեր մոտով, մեր բազային մարզումներով, տարբեր մասերով անցել է 1700-ից և ավել պատանիներ և կամավորներ։ Ու այդ ծավալը 24 թվականին մենք որոշել ենք ամենաքիչը, մեր առաջնապատակ ենք դրել, 40-ից 50% ավելացնել։ Իսկ ինչ ձևով եք ավելացնելու, իրազեկման։ Տեսեք, իրազեկում որպես այդպիսին մենք արդեն համապատասխան տեղերում ճանաչում ունենք, ու ով ուզում ագա մեր մոտ, հաստատ գիտի ուր ա գալիս, մենք ունենք ավելի մեծ գերխնդիր, այսինքն մեր ուսումնական կենտրոնի հնարավորությունը սարքել 100 տեղանոց։ Հիմա միաժամանակ կարող ենք մնալ 50 և դասարանների խնդիրը։ Տարածքն ունենք, շենք շինությունների խնդիրն է, այս պայմանությամբ մենք նոր ննջարանի շինարարություն ենք սկսել և շինամատերիալի խնդիր ունենք։ Մեր գերխնդիրը շինամատերիալ լինում, այդ ճամբարների ժամանակ միայն, թե ուսուցողական այդ դասընթացների ժամանակ էլ է լինում, որ տեսեք, նայած ֆորմատ էլի, եթե երրորդյա են գալիս, միանշանակ պետք է մնան, չէ՞, սանանգույցներ ունենք, ցնցուղարաններ ունենք, ճաշարան ունենք, հիմա ճաշարանը մեծացրել ենք, այսպես զորամասեր եք, հա, այսպես կարելի է ձեզ ասել։ Մենք արդեն ճաշանը մեծացրել ենք 50 հոգուս, դարձել ենք 100 հոգի, հիմա կոնկրետ ննջարանի հարցն է, որ պետք է ևս 50 տեղանոց կացարան կառուցվի, հիմա մենք
Շինանյութի խնդիր ունենք, որովհետև էլի մենք ինքներս մեր ձեռով ենք պատրաստում սաղել, իսկ շինարարությունը սաղ մենք մեր ձեռով ենք անում։ Հիմա եթե շինանյութ ունենանք, շատ արագ բազայի հզորությունը կդարձնենք 100 տեղանոց, ու միաժամանակ կարող ենք ընդունել 100 հոգի մարդ, այսինքն եթե մեկ շաբաթ ընդունում ենք 50 հոգի մարդ այդ ժամանակահատվածում, ընդունելու ենք արդեն 100 մասնակից։ Իսկ ձեր ուսուցիչները բավարարում են այդքանին։ Իհարկե։ Մեր ուսուցիչները բոլորը գործող կամ պահեստազորի սպաներ են, որոնց ազատ ժամանակ գալիս են եւ դասընթացները վարում են։ Նրանք իրենց սեփական կամքով մաս են կազմում հասարակական գործին։ Պարոն Վարդանյան, կարծիք կա, որ պետք է փոխվի բանակի կանոնադրությունը։ Այդ դուք հիմա աշխատում եք, կարծես թե ինչպես դուք ասացիք, տեսականը պրակտիկային մի այստեղ ձեր ճամբարներում միավորում եք եւ այլն։ Կա դրա անհրաժեշտությունը բանակի նոր կանոնադրության։ Բերեք այդ հարցը թողենք մասնագետներին, որովհետեւ այդ իրավական մասն է, էլի, ես իրավաբան չեմ։ Բայց փոփոխությունների անհրաժեշտություն տեսնում եք։ Փոփոխություն միշտ անհրաժեշտություն կա, որովհետեւ տեսեք, մենք եթե փոփոխությունների չգնայինք, մենք հիմա Tesla չենք քշի, Sail ենք քշելու, չէ՞։ Մարդիկ մտածել են, չէ՞, որ կարելի է զարգացնել։ Հիմա ժամանակները առաջ են գնում, իհարկե փոփոխություններ պետք է։ Ու նույնը չի մնալու։ 5 տարին մեկ դաժե փոփոխություն է պետք։ Բայց վերջին անգամ, ինչքան ես գիտեմ, բանակի ստեղծման օրվանից մինչ օրս, երևի կետեր են փոխվել, այտենց հիմնովին փոփոխություն չի եղել։ Իհարկե պետք է։ Դա բնական ընթացքը, թե ինչ փոփոխություններ են պետք եւ ինչ նոր բաներ ան պետք ներդնել, դա թողենք մասնագետների վրա։ Բայց անհրաժեշտությունը կա։ Պարտադիր, որ զարգանում է, դա բերեք մենք այդ նույն թելով հեռախոսներից օգտվել, էլի կլինի տենց, բայց հիմա հեռախոսներն ինչքան հնարավորություն ունեն, չէ՞։ Ընդհանուր մտ գրասենյակը տեղավորվում հեռախոսի մեջ, որ կարանք էլ գործի չգնանք, սա հեռախոսով անենք, չէ՞։ Այսինքն օրը գիշեր պետք է աշխատել։ Դե իհարկե, փոփոխությունները միշտ պետք է։ Փոփոխությունները պարտադիր պետք է, որովհետև շատ արագ այդ զարգացումներն ընթանում։ Իսկ պատերազմի ձևը, բնույթը, վարման կարգը ամբողջությամբ փոխվում է։ Տեղեկատվությունը, կապը, կառավարումը, չէ՞, նոր զինատեսակները, կիրառումը, դրանց պաշտպանությունը, դա մեծ համակարգ է, պատկերացնում եք, իհարկե պետք է փոփոխվի, որպեսզի հասկանանք ըն կանոնադրության մեջ ԱԹՍ-ը չի եղել, թե ԱԹՍ-ը ոնց կիրառել։ Որովհետև այդ ժամանակ ԱԹՍ-ը չի եղել։ Մը պետք է մարտաբարություն փոխվել, չէ՞, որ պետք է կետ ավելացնեն, թե ԱԹՍ-ը երբ են կիրառում։ Օրինակ հետախուզման վարման ձևերից մեկը, դա դեդքն է, որ ուզում էր հասկանալ այն բլրից հետո ինչ կա, խմբավորում կա, չկա, դարան կա, չկա, խումբ էինք ուղարկում մեր յուրային զորքերից համապատասխան հեռավորության վրա, որ գնար հետախուզեր, նոր մեր զորքերը առաջ գնային։ Հիմա այդ ամբողջը կատարում է ԱԹՍ-ն։ Հանում են, գնում ենք առաջ, տեսնում ենք, հետ են գալի, համ խումբը չենք վտանգում, համ ժամանակ ենք շամ ավելի արագ դառնում, համ ավելի մանրամասն ենք նայում, չէ՞։ Այսինքն մարտավարության ձևեր են փոխվում։ Իհարկե ձևերը փոխվելու հետ մեկտեղ նաև կիրառումը պետք է հասկանանք, չէ՞, ոնց է լինում։ Դա նորմալ եմ համարում ու անհրաժեշտ եմ համարում, ու խրախուսում եմ, որ նման նախաձեռնություններ կան։ Ուղղակի ես մեր հասարակությանը նաև ուզում եմ այդ հնդրանքով ու կոչով էլ դիմեմ, էլի։ Պետք չի շատ կետերի տենց հեգնանքով նայել, էլ ես ինչ կետը հանեցին, ինչ կետը մցրին։ Բանակը մեր համար բացարձակ արժեք է։ Դա մեր այսօրվա ստեղ, որ նստում իրար այդ հարցազրույց ենք տալիս, ես բանակի շնորհիվ եմ։ Ու բանակը պետք չի թերագնահատել, պետք է բանակի մի մաս կազմել։ Թե հիմա վիրավորա, հիվանդա, կաղումա, ոնց են ձևակերպում չգիտեմ, բայց բանակը կա։ Ու բանակը մենք ենք, ամեն մի Հայաստանում ապրող անձ, ինքը բանակի մի մաս է։ Եվ այդ համապարփակը, այդ հարցերը հաստատ կկանոնակարգի եւ կլուծի։ Դե գիտենք, որ կառավարությանը ներկայացված է եղել, դեռ պատասխան չկա, ոչ ընդունվել է, ոչ մերժվել է այդ ծրագիրը։ Դե որ պատասխան չկա, դա նշանակում է մարդիկ մշակում են, ուսումնասիրում են, նայում են, չէ՞։ Դե պետք է սպասել։ Գնացել են այ երգիր, փորձեն ուսումնասիրել, հիմա սաղ փակագծերը չեն բացի, մարդիկ աշխատում են։ Մոտ հասկանանք ինչ է դառնում, եթե կասեն չէ, գուցե ի՞նչ է։ Եթե մի բան չեք ուզում, բայց ի՞նչ եք ուզում։ Բայց հլը պատասխանը չկա, որ պատասխանը չկա, հապճը որոշում ու եզրակացություն ինչի՞ եմ արենք անում։
Պետք է սպասել պատասխանի, հետո դա նորմալ քայլերի հաջորդականություն է, էլի հիմա կա մշակվում, հա, ուսումնասիրվում, հա, ուսումնասիրեն, կընդունեն ավելի շատ լավ, կամ կընդունեն այսիշ կետերը կհանեն, մի այլ կետեր կմցնեն, կադապտացնեն մեր այսօրվա իրականության հետ, Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած խնդիրների հետ, զուգահեռ կհասկանան, կհասկանան ինչ է մեզ պետք, որ մասն է պետք, որ մասը պետք չի, չէ, ընդհանուր պրոդուկտ ստանան, կդառնա ներկայանալի տես և կկիրառվի։ Բայց եթե կասեն չէ, կասենք լավ, չէ, չէ, բայց ի՞նչ եք ուզում։ Բա ո՞նց եք պատկերացնում։ Այնտեղ արդեն թող մարդիկ ասեն, ո՞նց են պատկերացնում։ Եթե այլ բան չունեք ավելացնելու, կարծում եմ այսօր այս փոքրիկ հաղորդումը, տեղեկատվական հաղորդումը մեզ մոտ ստացվեց։ Հեռախոս հասցե, եթե ուզում են դիմել ձեզ, այս հարթակից կարող եք թողնել։ Մենք Facebook-յան էջ ունենք, կոնկրետ հեռախոսահամարը կազմակերպության իմ անձնական համարն է, որովհետև ամեն ինչի հետ կապված անձամբ իմ հետ են քննարկելու։ Կարող եք համարը թողնել, ասել։ 094-81-01-11 Մնացած էլեկտրոնային հասցել կա մեր Facebook-յան էջի վրա, Telegram ալիք կա, Արշակունի ՌՄՀԿ Telegram ալիքն է եւ Facebook-յան էջն է։ Այլ կոմունիկացիա չունենք եւ նվազագույն ինֆորմացիան ենք տարածում, ինչը որ նպատակահարմար է եւ ընդունելի է։ Մնացածը, եթե կոնկրետ մարտիկ կլնեն, որ կուզենան միանան մեր թիմին, կամ աջակցեն, թող անմիջապես կապեն իմ հետ, եւ մնացածը թե կհրավիրենք մեր ուսումնական կենտրոն, տեղում կծանոթանան գործունեությանը, թե մնացած քայլերի հաջորդականությունը արդեն քննարկենք կոնկրետ անձամբ նշված մարդու հետ։ Մենք էլ առաջարկում ենք մեր համագործակցությունը, այնպես որ դուք կարող եք այս հարթակ օգտագործել, երբեմն ձեր ծրագրերի մասին խոսելու, երբեմն խնդիրների մասին բարձրաձայնելու, երբեմն հաջողությունների մասին ասելու եւ միասին ինչ-որ տեղ նշելու։ Այնպես որ մեծ սիրով, մեծ սիրով իրականում մենք զբաղվում ենք գործով, չէ, մենք կոնկրետ լուծումներ գտնող եւ լուծումներ հարցեր լուծող ենք, էլի կոնկրետ բացեր փակող ենք։ Իսկ կան մարդիկ, ովքեր որ սպասում են դրան, որ տեսեք պայքարողներ կան, առաջ գնացողներ կան, ոնց են պատկերացնում, թե բոլորը հուսահատված են, չէ՞։ Կա մի բան, եթե մենք ուզում ենք արդյունք ստանանք, մենք պետք է գործ անենք։ Ընդհանրապես պետք է գործ անենք, թե առաջնային երկրորդական ով ոնց է նայում, դա շատ քիչ է, էլի, որովհետև եթե գործը թողնենք եւ սպասենք այլ բան, չի դառնա, էլի, ես ուզում եմ Վազգեն Սարգսյանի խոսքերից մեջ բերեմ, խավարից բողոքելու փոխարեն ամեն մեկը մեկ մոմ վառեք։ Մենք ոմ ուղղակի ամեն մեկը ձեր մասով մեկ մոմ վառեք ու մենք ունենանք արդյունք։ Ու դա կլինի կառուցողական, ու դա կլինի հայրենատիրություն, թե հայրենասիրությունը ամեն ոք ոնց է վերագրում, անկեղծ ասած շատ քիչ է հետաքրում։ Եթե հայրենատեր ենք, ուրեմն հայրենատեր ենք։ Այդքանը կարող եմ ասել, կրկին անգամ շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ եւ հետեւենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում նորից այս տաղավարում կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ ձեզ, որ իմ հյուրն էր Արշակունի ռազմամարզական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արտավազդ Վարդանյանը, ով մեզ մոտ եկել էր այստեղ Վայոց ծորից։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։